վերջինս Նիկոլ Փաշինյանը խոսում միջազգային ատյաններում հայցերի հետ քաշելու մասին, երբ հստակ իմանալով, որ դրանք կոնկրետ մարդկանց իրավունքների պաշտպանության համար են։ Ասենք, ինչպես է ինքը գնալու նայի այն մեր քաղաքացիների աչքերի մեջ, ովքեր ունեն ազգականներ, որոնք զոհվել են, օրինակ, Ջերմուկի հարձակումների ժամանակ, Ջերմուկի վրա ադրբեջանական հարձակումների ժամանակ 2022 թվականի սեպտեմբերին։ Մեր կին հայրենակիցները ամենադաժան ձևով խոշտանգվել էին։ Դուք հիշում եք, երկու թևերը կտրելով, երկու ոտքերը կտրելով, աչքերն էին հանել, քար էին դրել աչքերից մեկի մեջ, մերկ մարմինը մերկացրել էին եւ գրել էին «Յաշմա» բառը ու այդ տեսանյութը հատուկ տարածել էին, որ վախ սփռեն մեր հասարակությունում։ Ու ես գնամ հանկարծ հրաժարվեմ այդ հայցերից, բայց ես հատուկ հաջորդ անգամ ո՞նց եմ նայելու նրանց աչքերի մեջ։ Այդ ճանապարհը մի ճանապարհ է, որը մեզ դնելու է մի վիճակում, որ մենք Ղրիմյան Հայրիկի նման թղթե շերեփը առած ընկնենք դռնեդուռ եւ մեծ տերությունների եւ մեծ ու փոքր տերությունների առաջ, ինչպես Ղրիմյան Հայրիկն էր ասում, բան անենք, լացուկոծով զբաղվենք։